Սուրբ Հռիփսիմեն է մեր տնօրենը, որ հիշենք, որ Սուրբ Հռիփսիմեն Հռոմից էր, թե Հռիփսիմյան կույսերը Հռոմից, դե որևէ իտալացու ասենք Հռիփսիմե, զարմացավ, տեսնի, ինչ ճանաչի, ճիշտ, ճիշտ, այսպես է, Սուրբ Սանդուղ մեր վերևում, Նարեկացին Հայաստանից, ծայրամասի վրա կարող ենք տեսնել։ Մխիթար Սեբաստացու գերեզմանը ավագ խորանի վրա է։ Մոխրագույն քարը, որ կտեսնեք, ավագ խորանին Մխիթարի գերեզմանն է, ուղիղ մեջտեղում, 1745-ին վախճանվեց Մխիթարը 74 տարեկան հասակին։ Ապակե նկարներ կան վերջում, աջին Մեսրոպ Մաշտոցն է, ձախին Սահակ Հայրապետ, կենտրոնում Սուրբ Ղազարն է։ Սա այն նույն Ղազարն է, Ղազարոսը, որին Հիսուսը հարություն տվեց մեռելներից Ավետարանի մեջ։ Իրեն անունով է կղզին և եկեղեցին։ Ի դեպ, ձեզ պիտի ասեմ, որ Իտալիայում գրեթե բոլոր հայկական եկեղեցիները անունից կարող եք ճանաչել, որ հայկական են, ինչպես ավարտվում է հայերի վերջավորությունը։ Հա, սա որպես կնիք լինի, որ չփոխվի, Degli Armeni, այսինքն Սուրբ Ղազարն էլ կոչվում է ոչ